կուրսը ամփոփելը, բայց փորձենք։ Ուրեմն նախ եվրոպացի ծնում ասել, որ մենք իմ երկուսից միսին կգնի։ Նախ տեսնենք ինչպիսին է իրավիճակը, գնահատական իրավիճակը, երկրորդը հրատապ խնդիրները եւ երրորդը ինչ անել։ Իրավիճակը հետեւյալն է. Աշխարհում ըստ էության սկսվել է երրորդ համաշխարհային պատերազմը, որը որ տենդենց ունի զարգանալու, խորանալու եւ ուրեմն նոր ձևեր եւ նոր ռազմական միջոցներ կիրառելու տենդենցը կա, եւ այս փուլում իհարկե միջազգային իրավունք հասկացությունը գոյություն չունի։ Այսօր գոյություն ունի ուժի իրավունք, որը այլ իրավունք գոյություն չունի, չի կարող աշխատել եւ խոսել դրա մասին պարզապես ավելորդը։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց գործնեությամբ կամա թե կամա, իսկ իմ կարծիքով կամա, գործը տանում են դեպի նոր պատերազմ մեր տարածաշրջանում։ Ինչպես նրանք ամեն ինչ արեցին, որպեսզի տեղի ունենա 44-օրյա պատերազմը, իրենց անտաղանդ վնասակար և դիվանագիտական, և ռազմական շինարարության, և ուրեմն այլ գործերով։ Այսօր, երբ որ չկա հստակ քաղաքականություն, դիվանագիտություն, իսկ այդպիսի դիվանագիտություն մենք չենք տեսնում, այդ ամենը հղի է շատ ծանր հետևանքներով։ Երրորդ, Հայաստանի Հանրապետությունը այսօր ինքնուրույն միայն իր ուժերով, իր ռեսուրսներով, իր տնտեսական, ռազմական, դիվանագիտական, գիտական, կրթական եւ այլ ռեսուրսներով ի վիճակի չէ դիմագրավել թուրք-ադրբեջանական ագրեսիային, որի թիկունքում կանգնած են որոշ միջազգային կենտրոններ, առաջի հերթին իհարկե ուրեմն Արևմուտքը։ Եվ այն, որ Հայաստանի Հանրապետությունը, երբ որ սկսվեց ագրեսիան, չհայտարարեց, որ դա ագրեսիա է, չհայտարարեց։ Հայաստանի Հանրապետությունը չմսեց ռազմական դրությունը, Հայաստանի Հանրապետությունը չկիրառեց բոլոր տիպի, ուրեմն, իր ռազմական հնարավորությունները, բոլոր տեսակի ռազմական հնարավորությունները եւ մի շարք, ուրեմն, զինվորական կարևորագույն ուղղությունները այդպես էլ չկիրառվեցին։ Բայց դրա փոխարեն ստեղծվեց, ուրեմն, հատուկ մի վիճակ, երբ որ փորձեց ներգրավել Ռուսաստանի ռազմական գործողությունների մեջ, ինչը անհրաժեշտ է առաջի հերթին Միացյալ Նահանգներին եւ Անգլիային ու այդ ուղղությամբ ամբողջ այդ Բևեռին։ Դա է խնդիրը այս ամբողջ իրավիճակ։ Եվ մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը մեր պատանդը չի, մենք պատանդ չենք վերցրել Ռուսաստանին մեր իրավիճակի համար։ Եվ եթե դու չես կազմակերպում անհրաժեշտ առաջի հերթին, դա պետք է հայտարարել ագրեսիա, նոր կարող ես դիմել ռազմական օգնություն ստանալու համար, առանց հայտարարելու, որ քո երկրի հանդեպ եկա ագրեսիա, այն գործողությունները, որոնք կան, դա սահմանային բախում է, ոչ ավելի։ Մենք ինքներս, մեր կառավարությունը եւ պարլամենտը չհայտարարեց, բանապես չհայտարարեց, որ սա ագրեսիա է։ Հետևաբար սպասել, որ պետք է այլ երկրներ, թեկուզ մեր ամենամոտ բարեկամ Ռուսաստանը, մեր փոխարեն հայտարարել, որ սա ագրեսիա է, եւ գնալ այն ճանապարհով, որը որ նախատեսված է ագրեսիայի դեպքում, դա ուրեմն ըստ էության պարիսպետության դրսևորում կլիներ, այսինքն պարսության դրսևորում է մեր իշխանությունների կողմից, որի նպատակն էր ձևավորել հակառուսական տրամադրություններ իրենց հետագա նպատակների համար։ Հաջորդ, Ռուսաստանը այսօր չի բացելու երկրորդ ճակատ Թուրքիայի դեմ, ինչքան էլ ռուս-թուրքական հարաբերություններ ունեն խորը հակասություններ, սակայն, այո, շատ ճիշտ վերլուծություն եղավ 300 տարվա ընթացքում, իրենց հարաբերությունները եղել են միշտ լարված եւ միշտ հակասական, բայց ոչ միշտ պատերազմական։
Եվ մեզ հայերից ձեռք չի տալիս, որ Ռուսաստանը, կամ Թուրքիան, կամ Ռուսաստանը իրար հետ բախվի։ Այսօր ռազմական առումով, որովհետև առաջին այդ բախումը կլինի մեր տարածքի վրա և մեր ժողովրդի հաշվին, և անկախ նրանից, թե ով կհաղթի, մենք կտուժենք և կպարտվենք և կոչնչանանք։ Եվ երկրորդ, անկամ եթե դա այդպես չլներ, կլներ ասենք Վրաստանի տարածքի վրա կամ Ադրբեջանի, այսօր Ռուսաստանի հնարավորությունները թույլ չեն տալիս երկու ճակատով մարտնչելու, ինչպես դա եղավ առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ։ Եվ 1 միլիոնանոց թուրքական բանակի հետ մարտնչելուց մեր ռազմավարական դաշնակիցը կունենա կորուստներ, այդ կորուստները անմիջապես կանրադառնան մեզ վրա ամենասարսափելի և կատաստրոֆիկ կերպով։ Հետևաբար, մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը չի գնա, ուրեմն երկրորդ ճակատ բացելուն, և մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդ երկրորդ ճակատը չբացվի, և ոչ թե պահանջենք Ռուսաստանից, որ նա ուրեմն ատոմային ռուբլ գցի, չգիտեմ, Անկարայի և Բաքվի։ Հաջորդը, դեմոգրաֆիական իրավիճակը, ժողովրդագրական իրավիճակը Հայաստանում գտնվում է կատաստրոֆիկ վիճակ։ 30 տարիների ընթացքում մեր բնակչությունը 4 միլիոնից հասել է 2 միլիոն։ Այդ 2 միլիոնի մի մասն է, այսինքն մոտավորապես կեսը, ունի երկխաղաղակացություն։ Այսինքն զուտ Հայաստանի Հանրապետության քաղաքացի մենք այսօր կարող գտնել երևի 1 միլիոն մարդ։ Բացի այդ, վերջի շրջանում կատարված քարոզչական աշխատանքի հետևանքով բարոյալեկված է բնակչությունը և պատրաստ չէ պաշտպանել իր երկիրը։ Նախընտրում է լքել երկիրը, քան պաշտպանել այն։ Դա, իհարկե, բոլորին չի վերաբերվում, կամ այն ուժերը, որոնց մասին ասել պարոն Ափինյանը, մեր հարգարժան Սոնա Աղեկյանը, որ կան իհարկե առողջ կորիզներ, առողջ, բայց մենք տեսնում ենք նաև արտագաղթ, արտագաղթի արագ տեմպերով զարգացում, և դա նույնպես մեր ազգային անվտանգության խիստ ուրեմն հանգստացնով դրվագ։ Այո, քաղաքական առաջնորդների խնդիրը կա, բայց ցավոք սրտի մենք գիտենք նաև, որ այդ քաղաքական առաջնորդներին առաջմղեց մեր ժողովրդի մի մասը, երբ որ գնաց հեղաշրջման։ Ինչի գնաց մանիպուլյացիայի ենթարկվելով, այո, արևմտյան տեխնոլոգիա, քաղաքական տեխնոլոգիաների, բայց մենք ասում էին, որ երկ, այն ժամանակ կար երկ դաշինք, և երկ դաշինքի ծրագրում գրված է, որ պետք է դուրս գալ հապկից, դա տպված է, գրված է։ Այսինքն այն մարդիկ, ովքեր այսօր խոսում են հապկից դուրս գալու մասին, ըստ էության կատարում են երկ դաշինքի, այսինքն այն մարդկանց, ովքեր այսօր կառավարում են մեր երկիրը, իրենց ծրագիր են։ Ինչու են կատարում, պատվերով, թե կարճ միտք ունենալու հետևանքով, դա այլ հարց։ Սա ինչ վերաբերում է այսօրվա այս իրավիճակին, և ևս մի ուրեմն անցնենք հաջորդ խնդրին, խնդիրները, որոնք մենք պետք է լուծենք։ Հիմա խնդիրը, առաջի հարցը դա ճանապարհների հարցն է, որը որ համաձայնագրի 9-րդ կետն է, որի տակ կա Հայաստանի Հանրապետության ստորագրությունը, կա Ռուսաստանի նախագահի ստորագրությունը, և այն պետք է կատարվի։ Մենք չենք կարող դա չկատարել։ Դրա չկատարումը նշանակում է անմիջապես պատերազմի հայտարարում։ Ինչ է կրկնում է մեզ համար այսօր նպատակահարմար չէ։ Ինչու չի կատարում այդ կետը։ Իմ խորին համոզման, որովհետև այդ կետում կա մի տող, որ Ադրբեջան-Նախճեվան կապող ճանապարհը, որը մենք պարտավոր էինք տրամադրել և պարտավոր ենք հիմա տրամադրել կապը ապահովելու համար, պետք է վերահսկի Ռուսաստանի զորամիավորումները։
Հասկանալի է, որ Արևմուտքի համար, Թուրքիայի համար, եւ նույն Ադրբեջանի համար, Ռուսաստանի ներկայությունը այդ ճանապարհի վրա խիստ վտանգավոր է եւ անցանկալի։ Եվ դրա համար մեր իշխանությունները մի օր զարթնում են, ցերեկ ասում են պետք է տրամադրենք ճանապարհ, երեկոն ասում են չենք տրամադրի ճանապարհ, մյուս առավոտ ասում են կտրամադրենք, բայց ուրիշ ճանապարհ, եւ այդ երեսը որևէ ստակություն, այսինքն որևէտեղ այս կետը կա։ Իսկ ես որևէ գտնում եմ, որ որևէ խնդիր, բացի դրականից, որ ռուսական զորքերը կկանգնեն այդ ճանապարհի վրա, մենք չենք կարող տեսնել։ Այսինքն պետք է կատարել երրորդ կետը, կատարել Ռուսաստանի վերահսկողության ներքո այդտեղ կանգնածներով ռուսական զորամիավորներ։ Երկրորդ, սահմանազատում։ Նույն բանը վերաբերում է սահմանազատմանը։ Դժվար է հասկանալ, ոնց կարող են երկու պետություններ իրար կողք գտնվել ոչ պատերազմական վիճակում, չունենալու սահմանազատում։ Ռուսական կողմը նույնպես այստեղ առաջարկել է վերջերս, որ կարող է իր Գենշտաբի, եթե չեմ սխալ, Գենշտաբի քարտեզներով կոնսուլտացիոն մարմին ձևավորել, եւ այդ կոնսուլտացիոն մարմինը, այն երբ որ Փաշինյանը Մակեդոնիայից հարցում է որ քարտեզներ, ասել են որ քարտեզներ։ Եթե պետք է հարցնեն ոչ թե Ռուսաստան, այլ երիտասարդ, այլ պետք է հարցնեն Ռուսաստան, Ռուսաստանը ասել է որ քարտեզներով, եւ պետք է իրականացնել դա, այո, Ռուսաստանի վերահսկողության ներքո, ինչպես եւ նախատեսվում է համաձայնագիրը։ Ինչի չի կատարվում, այլ եմ գտնում, որ չի կատարվում, որովհետև որպեսի դինեն այնպիսի դեպքեր, ինչպես եղան մի քանի օր առաջ, եւ որոնք կարող են կրկնվել մի քանի օր հետո կամ մի քանի ամիս հետո, իմ հաշվարկներով մայիս ամսին։ Հա, եւ այս ժամանակ, երբ որ օկուպացվի Զանգեզուրը, Սյունիքը, այս ժամանակ մենք չենք խոսելու քարտեզների մասին, բայց կլուծվի հիմնական հարցը՝ ռուսները չեն լինելու Սյունիքում։ Այն հարցը, որի համար Թուրքիան եւ Արևմուտքը այսօր պայքարում են։ Դրա համար էլ այս հարցերը չեն լուծվում։ Հաջորդը՝ խաղաղության պայմանագիր։ Պետք է թե ոչ, այո, պետք է։ Հայաստանին պետք է խաղաղության պայմանագիր։ Ինչպիսի խաղաղության պայմանագիր։ Կա երկու տարբերակ, եւ դրա մասին երեք եվրոպական բարձրաստիճան պաշտոնյաներն են խոսել, եւ այստեղ մեր հարգելի գործընկեր Բալասանյանը մեջ բերեց նաեւ Լավրովի խոսքը։ Կա երկու տարբերակ, մի տարբերակ, որը գնում են Բրյուսելներ մենք քննարկում, եւ որին Հայաստանը տվել է համաձայնություն։ Խաղաղության պայմանագիր առանց Ղարաբաղի որևէ ընդգծման, այսինքն մենք ամբողջությամբ հանձնում ենք։ Դրա համար էլ 3 Փաշինյանը խոսում էր 29000 քառակուսի կիլոմետրի մասին, ասելով, որ մենք գործ չունենք Ղարաբաղի։ Արցախի հարցը պայմանագրում չնշել է, դա Արևմուտքի տարբերակն է, որին վերջի անգամ Հայաստանի իշխանությունները տվեցին իրենց համաձայնությունը։ Կա երկրորդ տարբերակ խաղաղության պայմանագրի, այսպես ասենք ռուսական տարբերակ, որ խաղաղության պայմանագիրը կնքում է տարածքային ամբողջականությունը, ճանաչում է միմյանց, ճանապարհները բացվում են եւ այլ, բայց Արցախի հարցը դրվում է որպես առանձին հարց, որի քննարկումը հետաձգվում է անորոշ ժամանակով, եւ մինչեւ այդ ժամանակ ռուսական զորամիավորումը, այսինքն խաղաղ ուժերը լինելու են դեր։ Իհարկե Արևմուտքը ամեն ինչ պետք է անի, որ դա չկատարվի։ Ինչի է դա, ինչի է դրան գնում Հայաստանի իշխանությունը, դա այսպես մենք բոլորս հասկանում ենք։ Հետևաբար այն հարցին, արդյոք մեզ պետք է խաղաղության պայմանագիր, ես պատասխանում, այո, մեզ պետք է խաղաղության պայմանագիր։ Ինչպիսի խաղաղության պայմանագիր, այն տարբերակը, որը առաջարկվել է Ռուսաստանի կողմից։ Եվ վերջի խնդիրը, դա քարոշության վիճակն է Հայաստան։ Հապկի դեմ դուրս գալը, ես ասեցի արդեն ովքեր եւ ինչի համար են դա անում, ռուսներից ինչ որ մնաց գալը, պահանջներ, պահանջներ եւ այլն եւ այլն, ամփոփելով ամփոփման մեջ անպայման ուզում եմ գծել պարոն Նահապետյանի խոսքը, թե այն, որ մենք այստեղ նստած ենք եւ ոչ մի ռում չի տրակում, դա հենց այն չերևացող աշխատանքն է, որի արդյունքում դա, որովհետեւ այլ բան, այլ գործոն, որը կարող էր կանգնեցնել Ադրբեջանի առաջ խաղացումը, բացի նրանից, որ ինչ որ ասեց պարոն Նահապետյանը, եւ այն քաղաքական դիվանագիտական աշխատանքից, որը կատարեց Ռուսաստանը, չկա։ Ցավոք,
ցավոք սրտի։ Մենք ինքնուրույն գործում այսօր չենք հանդիսանում, որպեսզի կարողանանք կասեցնել ադրբեջանական գրողը, որը մեկ օրում 8 կիլոմետր մխրճվեց մեր երկրի մեջ։ Բայց ինչի՞ մխրճվեց։ Եթե մենք այնքան լավն ենք, այնքան ուժեղ ենք եւ հզոր ենք, բայց ինչի՞ մխրճվեց։ 8 կիլոմետրը քիչ չի։ Ինչու՞ մենք տվեցինք այդքան զոհեր։ Եվ ինչու՞ նորից հայերը ընկան գերի։ Ուրեմն, դրա պատճառները գիտենք, բայց այդ պատճառներից մի կողմ մենք պետք է տեսնենք այսօր ինչ է, ինչ վիճակ է։ Եվ այս վիճակը մեկ օրում վերացնել եւ մեկ օրում վերականգնել այն բանակը, որ մենք ունենք, ասենք, 2016 թվականին, մենք երկրի մեկ օրում չենք կարող։ Հետևաբար, պետք է հարց տալ ընդհանրապես, իսկ ինչ պետք է ավելին անել Ռուսաստանը, քան արել։ Ինչ պետք է անել, նորից եմ հարց տալիս, մեկը չկա, որ ասի, ինչ պետք է անել։ Եթե խոսքը գեղեցիկ խոստումների մասին է, ապա այդ խոստումները, այո, արևմուտքը կարողանում է գեղեցիկ բառեր ասել, գեղեցիկ ուրեմն տոնայնությամբ, աչքերը լցնել, լացել, հա, եւ մեր ժողովուրդը փոխանակ, ուրեմն հասկանա, ով է իրան օգնում եւ ով է կոկորդիլոսի արդյունքներ թափում, ուրեմն մեկ-մեկ շփոթվում է եւ այն պրովոկատորները, որոնք ֆինանսավորվում են, վաստերծված են արևմտյան տարբեր ուրեմն ուժերի կողմից, այդ պրովոկատորների հետևից մեկ-մեկ մարդիկ գնում են, ինչը իհարկե շատ կարևոր առաջարկներ արվեցին, որ պետք է ստեղծել ուրեմն եւ ինֆորմացիոն, ուրեմն մեր բազան ուժերացնել, եւ դուք ասեցիք, եւ Գայկաշուտը ասաց, որ պետք է փոխանակում անելին եւ այլ եւ այլ։ Հիմա ինչ անել։ Ինչ անել։ Նախ եւ առաջ, որպեսզի մենք հասկանանք, որն է մեր ազգային շահը, այնպես մի ձեւով կարող ենք հասկանալ, մյուսը ուրիշ եւ երրորդ եւ պետք է ունենա ազգային գաղափարախոսություն, որը մենք չունենք։ Վերջի նման ազգային գաղափարախոսության փորձը Լենդրուժ Կուրսուդյանը գիրք գրեց 80-ականների վերջին, դա այն ժամանակվա համար շատ ճիշտ ազգային գաղափարախոսության դրսևորում էր, որը մոտավորապես պահպանվեց իր ազդեցությունը եւ բանը միջև վերջերս, բայց հիմա ինչպես շատ ճիշտ ասաց պրոֆեսոր Սաֆարյանը, երկու տարվա մեջ աշխարհն է փոխվել։ Երկու տարվա մեջ Թուրքիայի դերը աշխարհում, նույն Ադրբեջանի դերը այս վերջի 6 ամսվա մեջ, երբ որ նա դարձավ Եվրոպայի համար հույս հավատ իր գազով եւ նավթով, փոխվել են, շատ բան է փոխվել։ Եվ մենք չունենք ազգային գաղափարախոսություն։ Հենց դրա պատճառով մենք չունենք ազգային շահի միասնական հասկացություն։ Մենք մի քանի օր առաջ, ամսի 20-ին կազմակերպեցինք ցույց Ռուսաստանի դեսպանատան առջև, որը կոչվում էր Հայ-Ռուսական դաշնակցային հարաբերություններին աջակցող ակցիա։ Այդ ակցիայի ընթացքում ընդունվեց աջակցության հռչակագիր, աջակցության հռչակագիրը հանձնվեց Ռուսաստանին, բայց երկու կետ այդտեղ ես ուզում եմ որպեսզի ցիտեմ այստեղ, մեկը դա ավելացնել Ռուսաստանի ռազմական ներկայությունը Հայաստանում եւ խաղապահների ռազմական հզորությունը Արցախում, եւ երկրորդ կետը սկսել մեզ հետ, այսինքն հանրային ուժերի հետ քննարկումներ Հայաստանի միութենական պետության մեջ ներգրավելու ուղղությամբ։ Ես կոչ եմ անում մեր բոլոր ընկերներին, ասեմ, որ մենք ասելով դա ուրեմն ստորագրել է եւ մեր շարժումը ուժեր Հայաստանը Ռուսաստանի հետ, բոլոր կուսակցություններով հանդերձ ովքեր եւ հասարակական կազմակերպությունների հանդերձ ովքեր մտնում են շարժման մեջ, դա ստորագրել է հականացիստական ճակատը, դա ստորագրել է Հայաստանի կոմունիստական կուսակցությունը եւ Հայաստանի նորացված միավորված կոմունիստական կուսակցությունը։ Դրան միացել են հայ համայնքները, մասնավորապես ուրեմն Սուրգուտը, Վլադիմիր, այս քանի օրը կլինեն նոր բանի, նոր Ռիմից եւ տարբեր քաղաքներ եւ ես դրա մասին կհայտարարեմ ժամանակից շուտ, չխոսենք։ Ես կոչ եմ անում